ստալայն համովճուր պատմական աղբյուրից Սիրելի հայրենակիցներ քնարկում է բարձագույն դատական խորհրդի դատավորի ճակատ, բայց ինչպես ընդունված է ավանդույթը չի փոխվում։ Քաղաքացական պայմանագիրը իր տարբեր ներկայացուցիչներով ելնում է եւ սկսում է հերթական իր կեղծիկների, ստերի իրականությունից հեռու կիլոմետրերով տեղեկություններ հիշցնել ազգային ուժ դաշնակցության հասցեին մի ուժ, որը 134 տարի պայքարում է հայ մարդու ազատագրության համար, տալով հազարավոր զոհեր, հանդես գալով միջազգային ասպարեզներում եւ պաշտպանելով հայոց պետականությունը Հայաստանի հանրապետությունը, Արցախի հանրապետությունը, հայ մարտու արժանապատվությունը, Հայաստանի քաղաքացու արժանապատվությունը, բայց միևնույնն է։ Դա էլ չի ոգնում, որเปզի այդ մաղձը, որ կուտակվել է, անընդհատ փորձեն հանրությանը մոլորեցնել։ Բարոն Վարդանյան սկսվեց այսօր հերթական փուլը Մարիա Կարապետյանից, որ դուք անընդհատ մեջերում եք անում։ Մարիա Կարապետյանի Հայոց պատմության ինքը չասես թե որ դասերանի դասագիրքն է ամենայն հավանականությամբ նկատիունը 11-րդ դասարանի դասագիրքը 2015 թվականին իրատարակած, որտեղ հայկական հարցը գծ կտուր կտրելով տարբեր տեղերից, ինչպես բնորոշ է իրեն, եւ առաջ մղելով հենց ճշտամիտ թեզերը Սկսեց էստեղից հայտարություններ անել կոնտեքստում ունենալով այն հանգամանքը, որ հայոց ցեղասպանության մեղավորները հայերն են։ Այդ նույն դրամաբանությամբ, այո, որովհետև ինքը ձևակերպում է՝ թուրքը մնում է թուրք, հայը մնում է հայ։ Իբրտեղ էդ կոնցեպտի հերինակը հայերն են։ Ոչ։ Թուրքը մնում է թուրք, կոնցեպտի հերինակը թուրքերն են։ Եվ հենց այդ կոնցեպտն է դրված եղել իրենց իսկ զբանը գործնալության հիմքում, որովհետև դրանով պայմանավորված նրանք ցեղасpanեցին հույներին, հույները մեղավոր չէին, ասորիներին, ասորիները մեղավոր չէին, քրդերին, քրդերը մեղավոր չէին, yezdիներին, yezdները մեղավոր չէին, հայերին։ Եվ կապ չունի Դա Օսմանյան կայսրությունում էր, թե Թուրքական հանրապետությունում, թե Ադրբեջանի հանրապետությունում կապ ունի եւ այդ կոնցեպտը իրենց էությունն է ցեղասպանության կոնցեպտը իրենց էությունն է իշքան ուզում ես գլուխ խոնարի ցեղասպանողը ցեղասպանում է եւ պատրաստվում է հաջորդ ցեղասպանությանը միջազգային ճանաչման խնդիրը հայոց ցեղասպանություն պարոն վարտանյան դուք փորձ առու հսկայական ճանապարհ անցած եւ պայքարած մարդ եք մեր հայ ժողովրդի անվտանգության թիվ 1 խնդիրն է Դա Ձեր կետվածը նաև Ձեր կառավարության ծրագրում։ Ինչու եք հիմա հետեւաբար գլխիվայր շուր տալիս ամեն ինչ։ Որն է դրամաբանությունը։ Արփի Դավոյանը գալիս է այստեղից կարտում է դաշնակցական առանձին գործիչների գնատակաները միջանձնային հարաբերությունների վերաբերյալ։ Կարդացեք, հազարավոր էջեր կարդացեք, հրապարակեք։ Դրանից մեր պատմության մեջ դաշնակցության փառավոր էջը չիมารել չի խամրելու ով է ասում որ սխալները չպետք է վերլուծվեն հակառակը հենց դրա համար էլ ասում ենք մի սխալ թույլ տվեք եթե մենք անցել ենք պատմական ընթացք եւ տեսել ենք սխալները ու այսօր բարсаծայնում ենք ինչի՞ դու կրկնում կնու, գնում եք այդ ճանապարհով որ ի՞նչ ու ու՞մ ու, ապացուցեք դուք ասում եք ان չեք հիմա մեզ, մեզ մեղադրում 18-20 թվականին միակ Պատասխանատու ուժը դուք եք։ Այդ ձեզ thmում է դուք եք պատասխանատու ուժը։ Պարոն Վարդանյան։ Դուք պատասխանատու ուժ եք, որ ի՞նչ անեիք, որ կորցանեիք Արցախի հանրապետությունը։ Պարոն Ալեն Սիմոնյանը ելել է այստեղից ասում է՝ դուք Արցախում եկաք իշխանության հասնեցիք։ Լավ, այդ աստիճանի սուտը ինչպես կարելի է անդադ տարածել։ Դաշնակցությունը ղեղել է իշխանություն Արցախում նախագահ է ունեցել կառավարություն է ունեցել եւ ի՞նչ էլ ոնց ասեմ ի՞նչ էլ համ Arzakun է 챔պիոնից ասի որ գերիները, պատանդները, քաղ բանտարկյալները Արցախի ղեկավարությունը այսօր բրնապետ Բաքվի բանտերում են։ Ի՞նչ ասում արտա ի՞նչ արտա բերում գնահատականները, թե ովքեր են այսօր գտնվում բանտի Բաքվի բերդերում։ Ինչի։ Որպես հերթական անգամ Ես պես կերս թեզը չգրգռենք ծնամուն։ Ծնամին գրգռված է։ Ծնամին ուզում է ոչնչացնի մեզ։ Հայությունը ընդհանրապես ոչնչացնի։ Մենք ի՞նչն ենք դիմագրavում։ Հլու հնազանդ, գլուխներս կախ, մատաղացու գարի կերparով գնալ մոտը, այդ է քարոզվում։ Դա ի՞նչ ասում։ Եթե դա չի ասում, դիմադրությունն է ասում։ Ուրեմն են, դուք ինքներդ պիտի փոխվեք փոխվեք, որովհետև Պարտություն Կորցանում Բերած Իշխանությունը իր ղեկավարով չի կարող արժանապատվորեն ներկայացնել պետությունը։ Ծապ պատմությամբ անցած, հաստատված, հազարանգամ հաստատված ճշմարտություն է։ Եվ այդ ճշմարտությունը անընդհատ գալ, պատիվ գլխով դեմ տալ ու ասել չէ, մենք ճիշտ ենք։ Դուք սրանով ոչ միայն տանում եք Հայաստանի 7 հանրապետությունը կորցանում։ Պատմության երեսից էլ է ջնջվելու։ Եվ ներքին դիտարկում այդ տեսակետից, Բարոմարտյան։ Գաղապարական բանավեճ կարելի է ծավալել։ Անհրաժեշտ է, բայց ում հետ։ Որն է ձեր գաղապարախությունը։ Մի հատ հրապարակեք դա, որովհետև Նիկոլ Փաշինյանը ասում է՝ մենք իզմեր ճունենք։ Գաղապարախությունը առաջին հերթին իզմ է։ Եթե չկա իզմ, ինչի մասին խոսենք։ Աթորը ողելու։ Իմաստը որն է դրա։ Այսինքն դուք մի հատ ասեք, որն է ձեր գաղապարախությունը։ Ինչու՞մ նկայանում դրա էությունը, հայ ինքնությունը, ողելու ձեր մտածումը որն է։ Բաց քամակով ցելի դեմ դուրս գալը որն է, է լի՞ Իսս մտեցումը, այս ձևակերտունները ճունեք դուք։ Իրավիճակով պայմանավորված անընդհատ ու ամեն անգամ մի նոր մեծավոր եք ման գալիս։ Հիմա եկե՞լ եք, համանդրության նախաբանն ու հրճակագիրն եք մեծավոր ճանաչում։ Արցախցիները մեծավոր են Արցախը, արցախի կօրեստի համար, նախկինները մեծավոր են պարտության համար, ելովես մեծավոր Հա, ռուսները մեծավոր են չպաշտպանելու համար։ Ամերիկացիք մեծավոր են սրա համար, նրա համար։ Ի վերջո, լավ, ասքի դուք մեծավոր չեք։ Ոչ չկա մեծավորություն ձեր մոտ։ Եթե կա, այդ անկեղծությունը դրեք։ Դրեք, հերացեք, փոխեք, փոխվեք, որպեսզի կարողանանք խոսակցություն ունենալ։ Եվ մի դիտարկում եմ ուզում անեմ, էլի, որտեվ Ալեն Սիմոնյանը, Խոսես Մարտի 1-ի մասին։ Ես չեմ կարծում, որ մեր հատկապես երրորդ հանրապետության ամենախոշոր դժբախտությունը Մարտի 1-2-ն էր։ Բայց դժբախտություներ եւ գնահատականը դաշնակցությունը տվել է։, է. Ի դեպ ասեմ, հերթական անգամ սխալվում եք դուք։ Մարտի 1-2-ի դաշնակցությունը իշխանություն չեր։ Մարտի 4-ին Ադրբեջանի կողմից հերթական հարցակումը, որտեղ ունեցավ Արցախում Երբ ունեցավ հայկական սահմանների վրա դրանց հետո նոր դաշնակցությունը հայտարարել է ասել է հայոց պետականությունը վտանգի վդան, տակ է։ Մենք պետք է կանգնենք եւ պաշտպանենք։ Ինչպես դա արեց 44-օրյա պատերազմի առաջին իսկ օրը կամավորական ջոկատը շարվեց եւ գնաց Արցախ։ 50-ից ավելի զոհեր են տվել։ Եվ այս ամենը, իդեպ մարտի 1-2-ի առընչությամբ մենք հատուկ կարծիկ ենք նաեւ տվել դայլեք ուրանում, դայլեք մռանում, բացեք, արտացեք։ Էդ էլ չի կանո։ Եվ չանելով հանդերձ փատետավորում եք այս ամբողջը ու վերագրում եք, ասում եք դաշնակցությունը եւ այլ եւ այլը։ Այո, եւ վան Հովաննեսյանն էլ միակ Պաշտունյանն էր, որ հրաժարական տվեց։ Էդ էլ արցնագրենք։ Եվ այս ամենը ա, ինչի մասին է վկայու, վկայում։ Վկայում է այն մասին, որ Մենք գործ ունենք իդեմս ցեզ ոչ թե գաղապարախոսություն ունեցող, այլ հակառակը, գաղապարախոսությունները մերժող ամեն ինչը ուրիշի վրա բարդող, սեփական պատասխանատվությունից խուսափող վարչախմբի հետ։ Դուք ասում եք, ինչի՞ չեք մասնակցում։ Է դուք երբ եք տեխնացունները քննարկել մեր հետ։ Դուք ունեք այնքան ցայն, որ զավթելով գնում եք անընդհատ։ Անընդհատ Ну այնիսկ ენալձը ով որ որ ձեզ մի քիչ ընդիմադում է, այդ մարդում ուղակի չեք ընտրում։ Ոկա, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ոկա բազմաթիվ այլ դեպքեր։ Այս ամենով հանդերձ եզրակացությունը հետևյալն է. այնու ամենայնիվ տեխնացուն չպատասխանեց այդ հարցին, որ Ագնեսա Խամոյանը հնչեսրես, Բարսազայինեց